Գրականության գիրքերում է ծնաձեբոլիս կամ ծնաձեթիֆիս։ Եվ Հակոբ Պարոնյան։ Կատակագրն էին ծնաձեբոլիս մերաձեթիֆիս, ամեն քրակե դանակ պետք է լավ է, բայց ոչ գիտեին ուր է, ինչ է, ժամանակակից Բոսո եւ Թուրքիո քաղաքացի հայության մասին բացարձակապես։ Դերված խոսք չկա։ Բայց ուշագան ենք ասել, որ մարդ քաղաքի մեջ 10 տարի են ավելի պիտի չաբրի։ Ահա։ Ճիշտ այսպես էլ գրած է։ Ինչես, ինչես, ինչես եւ այլն։ Ես ասի հայ, լիբանանն եմ, բայց հայ եմ։ Ինձինայից ավ քիչ մերգար, ասի լերան քաղաքին գլասի։ Սավ եղած է, չէ՞, սավ չի ասված։ Я дичем орнаш. Лав падивац, лав пад виджак. Ха, եղած է, չէ, այսինքն ինքը գիտե գոր։ Կանադայի ջամպորտը եւ Անգլիո մեջ օտագանը թուրք մի աղջիկ մտեսը։ Քիչ մնաց գիտ հարցագեի վրա, որը առաջին անտիպումն էր։ Ես մենք ինչ։ Ես ի՞նչ եմ որնալ առաջին անտիպումը թուրքի հետ, յանալ իմսալ Անգլիո մեջ էր։ Օհ։ Եվ 15-րդ էր։ Մենք Թուրքիան եւ թուրքերը ջանցած են հրակ, թե ասիգա ինձ համար լուրջ հարցացում է, ուզեմ նաեւ հետդ կիսվի։ Չեմ ասել, որ հոնդուն չեն համար էր, բայց ինձ մեր ոմանք օրինակի համար գսեն, մենք ես հոն ինչքանալ դուն համար եմ, ինձի չեն ցկեր, որ ես հոն ինձ ինքս տան սկամ։ Եվ ասի քեզի սած։ Այո, հնական մեր հավաքական սխանները մեգաներ, որ այդ 90-ականներն ցեր կերված անգախությունը շատ արումներով փաստացի վատնած են։ Յուղ վարեցի։ Այո։ Եկեք անգերց խոսենք։ Բարև ձեզ, Արևելքի հարտագով եկեք անգերց խոսենք, այսօր Հրակ Պապազյանի հետ է։ Հրակի հետ խոսեցանք Լիբանանի, Բեյրութի, Սպիրկի, նաև Թուրքիո, Բոլսահայության ու նաև Հայաստան ապրող հաստատված թրքահայերու մասին։ Այս բոլորի մասին Հրակ Պապազյանին հետ գացինք։ Գիտես հրակ, վերջին տարիներուն շատ դեղափոխումներու մեջ ես, հիմա ինչ է ասի, ճակատագիր է, կամ ինչպես կնգալես, տարբեր քաղաքներ, Բեյրութ, Երևան, Պոլիս, անշուշտ քիչի հետ Բոլսո մասին ավելի կուզեմ փանալ պահակը ձերը և Միացյալ Նահանգներ, ի վերջո մեր թարու մարդու բնորոշումն է, գիշեմ Վահե Օշագյանը գսեր, որ մարդ քաղաքի մեջ 10 տարի են ավելի պիտի չաբրի։ Ահա։ Ճիշտ այսպես էլ գրած է։ Գադան բան մոդդ կամ գուբադայ գոր։ Ես Վահե Օշագյանի սազը դիտմամբ չեմ հետևիր անոր, բայց կարծես այդպես էլ հետս եղած է, այսինքն առաջին անգամ քաղաք ցկելեսի վեր, Բեյրութը ցկելեսի վեր, ոչ մեկտեղ 10 չեմ էլ հասած։ Եվ հիմա նորեն դարձյալ 7-8 տեղակոխած հաջորդ 10-ի մեջ կեմ եմ, ճակատագիր է թե չէ, ես ճակատագիրի չեմ հավատար, բայց մեկ կոմեն հավանապար մեր ժամանակներու հարցն է, այսինքն մեր իրականության, մեր ժամանակներու վիճակի շատ այսպես անտերսահմանային, անտրազգային կյանքի արդյունք է, շատեր այսօր շատ ավելի դեղափոխվին։ Թերևս ավ մեկ կողմը ոչ թե ճակատագիր, բայց կա, այսինքն հայ լալու սպիրկա, հայ լալու ավելի ճիշտը, եւ այդպես շատ ամուր արմատներ ընդանեկան արումով, համայնքային նույնիսկ արումով, նույնքան ամուր, ինչքան թերևս այլ ժողովուրդներու բարակային է, որոնք իրենց ասեցի բաբի դունա եւ գայ մեկ դեր գաբրին։ Այսինքն այդ բանը գա, այսինքն ես իմ անձնաբես, ես իմ մասից մի անգամ խոսիս, բայց ի սկզբանե ես տարօրինակ եթերևս, բայց Լիբանանի մեջ, Բեյրութի մեջ ես չեմ սկացած զիս, որ իմս հա, այո, չեմ սկացած ինքս այնտեղ, որ իմս եւ իմս պետք է լայվ, իմս մի շպիդի լայվ, իմս ավար հրամայական բարը չի գա, հրամայական, այո, ոչ հրամայական, ոչ սկացական արումով ամագարտակ վրա, նորեն գսեմ, ասի անձնական բան մնալ, այսինքն չեմ ուզեր ընդարացնել, կճանշնամ իմ ընտանիքիս մեջ նույնիսկ կան անդամներ, ոչ ամենանեղ ընտանիքից, բայց որոնք ավելի ակնհայտորեն ավելի կապված են Լիբանանին եւ հոն ավելի կապվածությամբ սկացումը չի գա մոտը։ Չկա, այո, հիմա նորեն կսեմ, գնա ասի ադոր հետ կապ ունենալ, հայ սպյուրքը, հայ լալու հետ, իմ բարակայից գիտեմ, որ կապ ունի, որովհետեւ ես այդ պնդերդուկը ունեի, եւ իրականության մեջ նաեւ առաջին դուրս ելելու մղումը սալ մտա, ասեմ, ինչ ասեմ, մտավորական հետաքրքրությունները ու կար
որ վերածվեցավ մասնակիտական հետաքրքրություններու եւ որը որ անմիջապես կապված էր այս հարցուներուն ինքնություն ազգային ինքնություն պատկանելիություն հայրենիք ինչու ես լիբանան եմ բայց լիբանանը հայրենիքս չեմ զգար ինչու ես լիբանան գարտնամ բայց հայաստանի լուրերուն գեդեվիմ այս թեմաներն են որ ինձ մարտապանության դարին եւ մարտապանության միջոցով արդեն դուրս եկա երկրեն որպեսի մարտապանական ուսումը սնեմ այս տարբեր հանգամանքները թերևս կդանին անոր որ Վահե Օշակյանին ասած վիդեոզեի ամփոփացնել ինձ եւ իմ եւ քո միջեւ Գարձեմ կարևոր հասարակաց գիծերը մեկը Բեյրութ քաղաքն է։ Հիմա ցուն տարբեր հայացքով դրիր շատ այսպես գարձես ասեղնակորձիպես աշխատելով ներգայացուցիր հոգեվիճակը, որ հանգարց Բեյրութի մեջ գարտնաս եւ քաղաքը գպլի, բայց ցուն գուզես գիտնալ Երևան ինչ կգադարվի։ Սակայն ինչ է քեզի համար Բեյրութը խորքի մեջ, ասանք հերոյի ընդդիմաց։ Բեյրութը դուն է ի վերջո, այսինքն ես ադի չեմ ժխտեր։ Իմ դունս է, այսինքն իմ մանկությունս է, իմ բադանեգությունս է, իմ դագավին ծնողներս այնտեղ են, մեր բնակարանը այնտեղ է։ Բադուանները բաց են, գոց են, ձեզի կսպասե այդ դունը։ Բադուանները պետք է միշտ բաց կել, որովհետև բայթումի բարակային պետք է օդը խաղա, ասի ադի հիշեսուս հարցումը, որովհետև այդ մեծ բայթում մեր դունը հերու չէ շատ, անավանքիստ են, այդ մեծ բայթումին մեր դունը ոչինչ կոդրեցավ, շնորհիվ անոր, որ երկու կողմեն բադուանները բաց էին, կսպասեն ծնողներու սրդի բադուանները միշտ բաց են, միշտ բիդուզեն, որ վերատը, բիդուզեն, որ վերատը, բնականապար, բայց այնպես չէ, որ ինձ երբեք այդ պարտ կգամ այդ ծանրությունը դրա բարդականություն չէ բացարձակապես բայց վերադառնալով քո արցումի թե Բեյրութը ինչ է ինձ համար ավելի շատ անձնական է այսինքն ավելի շատ անձնական ընդանեկան արումով դունս է ես նաև պետք է նշեմ որ ես Բուրչամուտ չեմ մեծացած կամ դագավին շատ հայաշատ տեղ չեմ մեծացած մեր թաղը զալբլատ հին հայաշատ տեղ է հիմա ընդամենը մի քանի ընտանիք մնացած է դա գարձեմ որ գաստեր ասին թեական հարցում է որ ասին հիմա միտքիս մեջ հարցուցի եթե ավելի խիթ հայաբնակ տեղ աբրազլայի դերևս նաև այդ երանքը կամ այդ ցալքը ավելի նաև ցաներ գշեր պատասխանիս մեջ բայց դուն ընդանիք որպես կներես սպիրկի սիրդ հայության պապախող այդ բարերը կան մեջ չէ չկան այսինքն այնպես չէ որ չեմ կնահատել իր պատմական տեղը թերը բայց կարծեմ հուսամ նեղացուցած չեմ լար եթե ասեմ իրականությունը որ անցյալինը չէ այսինքն Բեյրութն նաև ինձիպես դուրս եկողներու ոչ թե չեմ անստականացնել այլ ինչպես ես դուրս եկա շատ մարդիկ դուրս եկան այսինքն թիվը զուտ թիվը մարդու թիվի մասին խոսիմ համայնքի թիվը քաղաքի թիվը այն չէ ինչ որ էր ժամանակին թիվի հետ միշտ որ քանակի հետ նաև որակնալ այս կամ այն ձևով գարնչրի այսինքն այդ օջախի բանը իմ մեջ ասկոն է այդ զգացումը չէ եղած որ պետք է վերադառնամ որ շենցենեմ ապրեսնեմ գիտեմ որ նախորդ սերունդի մեջ քաղաքացիական բարձրազմի սերունդի մեջ եղած է այդ ջիքը բահելու որպես կարևոր համայնք բայց դերևս անցած է այլևս այդ կետը ֆինիքս մշերեցա դերևս հարցում պատասխանել բայց ես շատ այսպես շեշտված ծևով եթե քու վերջին դարիներու դեղաշարժը դառնենք փորձենք դիդարգել որպես բարեկամի ուշագրավ է որ նաև ցուն բոլիս եղար որովհետև այն ժամանակ որ մինչև հիմա էլ Բեյրութի երդասարտական շրջանակներում մեջ բոլիսը լալ գնշանագե չեմ ուզեր այդ բառը նշել սակայն ես դաջ վիճակ մը կստեղծեք իդես ես ալ շատ վաղ եղած եմ բոլիս բայց որ հովը փչեց եւ ինչպես հասար Բոլիս Իստանբուլ կամ Բոլիս շատ լավ իրական չէ հիմա որ ասես իր անցածը որ Բեյրութը դերևս կարծես ավելի նեղունի մեջ ես որովհետեւ նաեւ Բոլիսի հանդեպ հետաքրքրությունս եւ վեճը զարգացող հետաքրքրությունս եւ փնդրդուկս ցեւով մը կապված է Բեյրութին հետ դարձյալ հայկականության արումով ոչ թե որովհետև շատ նման են կամ շատ հաշտ են այլ ընդհանրակը որովհետև այդ ասենք հայելի մյուս կողմը դես եդևը դեսնելու
Թելմը գագդրված գիրեւի, հա։ Այո, թելմը գագդրված, թելը ամբողջացնելու կամ դիմացը ստրված հայլին յետևը նայելու թե ինչ կայի բնդրդուկ եղած է նաև բոլի սերտալս։ Հիմա քիչ-մի ավելի փորձեմ բացատրել թե ինչ սերգուզեմ։ Ինչպես կացի, կացի նորեն իմ բան, գիտական աշխատության, գիտական հետազոտության զիրեններս, այսինքն այսպես սուզվելով երթալս այդ եղավ 2014-ի ամռան 1 ամիս կացի եմ մնացի։ Այդ կե առաջ բայց մեկ կամ երկու օրով, երկու գիշերով անցած եմ Բոլիսեն, որ նորեն իր տերը կխաղա, այդ եթե չլար, մույսը պիտի չլար։ Այդալ գուկա զուտ նորեն ընդանեկան պատմություններու հետ կաված բնդրդուկները, ես այդ ժամանակ նաև պետք է ասել, որ Բայրութը հայության մեջ, երդասարտներու մեջ, ուսանողության մեջ կա սկսեր էր հետաքրքրություն դեպի արևմտյան Հայաստան, դեպի պատմական հայրենիք, և սկսած էին խումբեր երթալ Կարին Վան այցելության զուտ տեսնելու համար, որ ինքնին նաև թաբուիմը ցևովմը փոքր ջեղկումն էր։ Ես այդ բանեն խանդավառված մեկ կողմ եմ, իսկ կողմեն իմ բաբա հայրական, օրական մեծ հորս եւ իր հոր բնդրդուկով, դունը գիշեմ չեմ որնար, ունինք իմ մեծ հորս հոր, ուրեմն օրակիրը, որում մեջ ինքնագեն սակրականը գներես, որում մեջ առաջին դողը սկսի, ես ծնած եմ այսիշ տվականին Ագնա Աբուչեխ կամ Աբչուա գյուղի մեջ։ Այդ դողը գարտալը ես չեմ որնար, ինձ ինչպես դպավորած է եւ ցնցած է, անշուտ ամբողջ ցեղասպանական հիշողությունները ընդանեկան համայնքային հավաքական ադոնց լույսին տակ, ես ադի ինձ շատ դպավորած է եւ ուզած եմ գտնել, ուզած եմ երթալ տեսնել։ Առաջին անգամ Թուրքիա ես այդպես կացի, այդ բադուանով կացի, երկու ընկերոջ հետ կացինք, եւ դիրա նպատակագետերը մեկը այդ քյուղն էր, եւ այդ քյուղն արքա դա, այդ մասին հիմա չձավալիմ, եթե ուզես կգնամ ձավալիլ, բայց վերջն է, որ վերադարձին երկու օրենալ Բոլիսանց, Բոլիսյան անցինք, ասենք Բոլիս 1-2 հայկական համայնքային գետրոն այցելեցինք, այդ առաջին գապն էր, բայց հետո ուրեմն ուսումնական, ուսումնարական նպատակով է որ կացի, որպեսզի իմ մաստերզի թեզը սկսեմ արդեն, այնուամենայնիվ Օքսֆորդեի արդեն երկրորդ տարին պետք է թեզ գրեի եւ թեզի թեմա պետք էր ընտրել, եւ այդ տարիները դակ տարիներ էին, 2013-14 կխոսինք, այսինքն հրանտինքին սպանության են վերջ եկած էր 11-ի Սևակ Բալկջի դեպքը, 15 վերքի մեծ վիճակ մնա, դակեր շատ, մեկ կողմեն այդ ցավոտ դեպքերը գային, մյուս կողմեն հագաստեցություն կար եւ այսպես նոր զիլեր գործես բոսը, եւ հույսը գամ, եւ հույսը, այո, ուրեմն ցույցեր Սևակ Բալկջի, մենք բոլորս այն, այս բոլորը ես ինձ հետաքրքրեց բարձրապես, եւ ինչու սի Բեյրութը դեղ ունի ասվել մեջ, քանի որ մեզի Բեյրութ այս մասին քրեթե էսել շատ են ունիս, չէր խոսված, արգիլված թեմա է, կոչ մենք չենք գիտեր, որ բոլիս հայեր կան, բոլիս կար քրագանության քիրկերում է, ծնած է Բոլիս կամ ծնած է Թիֆլիս, եւ Հակոբ Պարոնյան կդակագնենք, ծնած է Բոլիս, մեռած է Թիֆլիս, ամեն քրակե դանանք պետք է, այլն բայց ոչ գիտենք ուր է, ինչ է ժամանակագից բոսո եւ Թուրքիո քաղաքացի հայության մասին բացարձակապես խոսք չկա։ Մեկ անգամ ենք լսես, որ հայմը սպանվեց, ավ ես այդ չեմ ունար այն օրը, 16 տարի, 15 տարի կան էի, ապրիլ 24-ը մերց վրանտի մասին է խոսքս, 2006-ի հունվարի, 2007-ը սկներես, 2007-ի հունվար 19-ը, ուրեմն 16 տարի կան, պիտի լայ չեմ մորնար, թատրոնի փորձ եկամ, դեղեմը ինձ հայրս արավ մեքենայով, որ դու ներթանք, դրամատրչունը լավ չէր, սա ինչ էր, սա հրանտինքը սպաններ են, սա հրանտինքը, սա բոլսոա հայկական թերթի ագոսի խմպակիրը, մեկ անգամ են ադալ ինձ համար, այդ տարիքն ալ 16 տարեկան այդ մեծնալու, որ հա ուրեմն Բոլիս հայեր կան եւ այլն, ինչու՞ չխոսվի այս մասին, հարցման նշաններ տնել, այո, հարցման նշաններ տնել, եւ հոն ինչու չխոսվիր այս մասին, եւ չէ, ես բիդերտամ, եւ ինչպես որ սիր կացողը դուն բարջուես, ինձ էս թավաջան է, այդ թավաջան բարը արդյունք դեպի բարը, որ մեր իրականության մեջ ամեն դեղ ցիկլակը կորզածվի, ինձ իմ հանդ, ինձ ոչ թե թավաջանը սող չեմ իշեր եղած լա, թե չեմ ազարման, բայց բացակայությանը չի կարևոր, չէ, բայց արմազն հարցականով նայիլ, որ ինչ կնես կոր գերտաս կոր, ինչ կորզ ունես հոն, մեր արագը եւ այլն, հա, նույնիսկ տուն, տունալ բրուտոս, տունալ բրուտոս, տունա գերտաս եւ այլն, այդ տաբուն, այդ շատ կարծած բանը, ես ալ թերևս խառնվածքի բան եք, իշմա գծաներ գտանեի անգեղ զորեն, անգեղ խոսի, բացարձակապես ընդհանրակա գոդրել գսիրեմ տաբուները, որոնք որ չեն բաց, այսինքն հիմնավորված չեն, իգամ ես չեմ դեսներ հիմնավորումը, գսիրեմ ավելի փորփրել, որ
հասկնամ ինչ այսօր գսես լիբանանահայ երդասարտության բոլիս կացեք անանք չէ ոչ անպայման այսինքն այդպես անանք տաս մի չեք ամ բացկամ մի չեք ամ խրատ մի չէ բոլիս կացեք ինչ չեք նայ պետք է գիտնամ որ մեր բոլիսը մարմարիսը չէ այսին մենք անցնալու չենք երբ հատի գուզեմ որ բոլսայության մասին իմացեք որովհետև նաև ասի մեր հավաքական պատմության եւ հավաքական ինքնության մաս կգազմեի մենք խոսենք ցեղասպանության մասին ցեղասպանությանն մեզի դեպրոց ասի տասական բադումը մեզի թուրստերին մեր հայրենիքեն վերջացավ սյուրքի վերածվեցավ ճիշտ է բայց նաև եղավ մնացողը եւ նաև եղավ մնացողը եւ գլանվողը նոր աստեղ ազգայնական թուրք ազգային ազգպետության հանրապետության մեջ անոնց հետ ինչ եղավ անոնք մեր այսինքն երրորդ չորրորդ զարմիկներն են չէ այսինքն մեր մեծ հոր հայրը կամ քու մեծ հայրը եթե գրնար չցկել գրնար չասնի ցկել գրնար այս կամ այն ձևով մնար հիմա միտել լար բոսա հայը այսինքն նույնքան մոտ է մեզ ինչքան ավստրալիա հայն է արժանտինա հայն է բրազիլիա հայն է բայց այդ բադը որ քաշած են քաղաքական եւ քաղաքակարոզչական եւ այլն վաճառներով հադոր մասին ա գրնամ ավերի խոսի բայց չեմ ուզեր գիտական զրույցը լա այդ բադը որ քաշած ենք այդ մեզի համար այդ լրիվ գդրումը դվազի այդ բադը պետք է գոդրել եւ անգերզը սելու համար պետք է ասել որ գոդրեցավ այսինքն վերջին 10 տարիներուն բացասական մենք չէ այս նույն բոլիսեն լիբանան եւ այլ դեղեր երկչախում պեգավ հավիրվեցավ եւ այլն եւ այլ այսինքն այդ թե կացողները ավելի շատ են թե բոլիսեն ալիեգողներ այցելոներ կամ հայաստանի մեջ հանդիպումներ ոսայրու հետ կան այդ իմաստով այսինքն հադուկ պատկամ կամ բան չկա բայց այնքան ինչքան որ ցեզի պետք է արժանտինա հայը ֆրանսա հայը հետաքրքրի եւ որպես նույն ժագադակրի մասամբ նույն ժագադակրի մաս կամ խաղուց թվա այդքանալ բոսա այն այդ չսելու համար որ երևի քուսած ավելի անոր կվերաբերեր որ նույն արևմտահայ հայրենի պատմության մեջ արևմտահայ քրագանության մեջ շատ առաջնային անմրցելի առաջնային պատմական օրեն դեղուն ունեցած է Կոստանդնուպոլիսը Իստանբուլը ոչ կամաց այսինքն կամ արակ-արակ դեղը զիջած է սպյուրկահայ այր օջախներու Փարիզ քրական մենք եւ այլն խմբակներ վերջը Բեյրութ վահեոշական մինչեւ եւ այլն իդ առաջություններով քիչ մզահրատ քիչ նոր այո բան չեմ ներ այսինքն բայց Կոստանդնուպոլիսը պատմական օրեն ագավին մեր հիշագույտի սիրտն է Իմիջալո ծրակ դուն շատ քիչ քրարումներ կգադարես թիմադետրի մեջ իմ հիշողության մեջ շատ ամրագրված է այն օրերուն որ նոր վերջացած էր ապրիլյան գսեմ Արցախի ողբերգական պատերազմը եւ Չաուշօղլուն քրած էր որ այս մեկը 10 պետք է լա ճիշտ բառնալ նշած է դերս միդլա վրտոված է իր շատ իրոք հիմա ինչու ուզեմ ասեմ մուտ կնել արդյոք մենք Թուրքիան եւ թուրքերը ջանցած են հրակ թե ասիգա ինձ համար լուրջ հարցադրում է ուզեմ նաեւ հետդ կիսվիլ շատ լավ նախ ասեմ որ վրտոված էի ոչ այնքան Չաուշօղլու են այլ այն սին հույսերեն որ գտեսնեի այգական հատկապես հայաստանյան հասարակության որոշ քաղաքական դաշտի որոշ կողմերու ներգրավիչներու մոտ թե հիմա ամեն ինչ լավ դի էլա յալա վերջացավ Վերջացավ այլևս Թուրքիան իրենց հասկացածի չափով կաշկան տված չէ Ադրբեջանով։ Հա, իյո լաջակ։ Կարծի կաշկան տված չէ Ադրբեջանով, քանի որ Ադրբեջանը ուզած արավ։ Պայման չի գա։ Կարծես Թուրքիան ալ ամբողջ խոշոր խոժաման Թուրքիան ալ եղած չեղած Ադրբեջանի աշկանտումով է որ Հայաստանի հանդեպ այս կա սրճապակման քաղաքականություն է ուրիշ բան չէ ճշնամական քաղաքականություն է սահմանը չփացողը թերկական կողմն է դասնամյակները եւ անգախ բերված պատճառաբանությունները այդ շրջանին հատկապես հիշեմ որ չէ որ նոր սկսած էին նորեն հարաբերությունները իդ դարմացնենք իդ բանը բնականոնացնենք եւ այլն գային այսպես շատ լավատեսական գողմեր որ ահա դեսեք դրական եսալ վրտովուրտով մունքս անոնսում է այդ կողմին այդ կողմի հանդեպեր հոն գրագեի կամ ուշադրության հրավերեի սելով որ մոդեցումը այսին այս պարամետր կնույնիսկ Չաուշօղլուի ցույց կտա թե իրենց մոդեցումը ինչ է այսին ցեզի տասը դվինք խելոք եթե չմնակ նորեն տաս ավելի քեշ բերի ստանակ ասիգա պարիտրացիական կամ ասի հարաբերությունների ղարկավորման ոչ հոգեբանություն է ոչ նվազագույն դիվանագիտական էթիկայի մեջ կդեպավորվի ամեսը վրտումս այդ ուղղությամբ բնականաբար
չհաշվողի կամ թրկական պետական ֆաշիստական քաղաքականության հանդեպ ցանկացած առողջ մարդ պետք է վերտորմունք ունենա, նույնիսկ եթե հայ չես ու դա հապարական բան, այսինքն ջզմողի եւ ուժով բամբարդատրողի արդարություն անգոմ անցնողի եւ այլնի հանդեպ պետք է ատկեցված կնա։ Հիմա հարցումից գալով, թե արդյոք բժանշանք Թուրքիան, նախ մենք ով ենք, ով նեգատիվիս, ամբող հայությունը, սպիրկա հայությունը, Հայաստանի հայությունը, տարբեր ձևերով կընկալենք, տարբեր ձևերով կհասկանանք, կճանշանանք սերն անորեն, շատ դժվար հարցում է, ինչս էլ է ճանշանալ, այսինքն տարբեր չափերով կարելի է ճանշանալ, այսինքն զով կճանշանանք, նախ մենք մեզ ինչ կան ճանշանանք, մենք մեզ մույսի ինչ կան, այսինքն մեկ համայնք եմ, այնպես որ կդժվարանամ հարցումիդ պատասխանել, կհասկանամ ինչս էլ գուզես, փորձեմ զարգացնել, բայց այդպես այո կամ ոչի կամ նույնիսկ այսքան այնքան կճանշանանք, չենք ճանշանալի պատասխանել, ես էլ ինչ չէ, գիտես դիմացդ ուզենք կամ ոչ հզոր պետություն մգա, կոնե եթե իր կանոնները կամ իր մտածելակերպը կամ քիչ առաջ սիր մեր ավելորդ խանտավառությունը սանցելը, չէ, ես կգարձեմ բագասը գա, ճանաչողական բագասը գա, այսինքն գիտական մագարտակի վրա, նաև գիտական մասնակիտական դիվանագիտականի դանող մասնակիտական նաև մագարտակը, թե Թուրքիան ինչ կուզե մեր հանդեպ, Հայաստանի եւ հայության հանդեպ ինչ մոդեցումներ գեցածներ, այո, հոն ճանաչումի կամ ամբողջական հասկացության հստակորեն եւ վստահաբար բագասը գա, անդիգա գրնամ ասել, կա շատ կան շատ բևերացած եւ տաբույացած իրար փախող գարձիկներ, մեկը ուրեմն պատմական իրականության վրա կառուցված, բայց անգի անտին չկացող, այսպես զուտ, այսպես ոչ քաղաքական մոդեցման վրա դրված, ասին Թուրքիան հայասպան թուրքն է, գիտես, դա ինչ կանով ճիշտ է, դի կամ ինչ Թուրքիան, ասած Թուրքիան հասպան Թուրքն է, իր միակ բանը մեզի ոչնչացնելն է, սկսեր 15-ին մեզի գադեն եւ այլն, եւ շարունակեք, որ այմա ասոր մեջ գա որոշ ճշմարտություն, բայց ասի աստախտացությամբ չսվիր, աստախտացությամբ եթե սվի ճշմարտություն չէ, ասի լոզունք է, Թուրքիան պետություն մնա դարբեր դաստամյակներով, դարբեր գդրվածքներով, դարբեր քաղաքական հաշիվներով, դարբեր հարաբերություններով, մեծ ուժերու հետ, դարբեր իր ինքնին, իր անվտանգության, իր դեսանգյունի հաշիվներով, հաշվարկներով, որոնք այս կամ այն բարակային այսպիսի որոշման կրնան, Դանիել կամ Դարազեն չեն դարազ, մեկ խոսքով, այսինքն այդ գամեկ կողմը այդ գարժադիբային ճշնամական վերապրումունքը, նորեն ասեմ, չի նշանակել, որ ճշնամանքի արարգայական պայմաններ կամ պատճառներ չկան, ես չեմ հարցաբնդեր, որ անի, ես չեմ ասել, որ հակարակն է, բայց կա մյուս կողմը ասոր հակատրվող եւ ասոր հակատրության վրա կառուցվող իրականության մեջ, քան թե նորեն իրական պաստահենքային դվյալներ վրա, այս տաբուն մերժելու քնով կարծես կամ մերժելու մղում է առաջ եկած, չէ, բանը չգա միջապազանցեք, Թուրքիան բաներել է գախվերեք, դուրս եկեք ցեղասպանության այս տրոմային, բանչեքո երեխա չեք դուք եւ այլն, նորմալ իրենք ալ երգիր են, մենք ալ երգիր ենք, կարելի է խոսիլ եւ այլն, ինչու կգարձեք, որ մեր թեմ բան պիտի ունենա, ես ասած այն, որ ոչ աս, ոչ մույսը ճանաչողության վրա չէ գարուցված, ավելի խորքային ճանաչողություն պիտի դեսնե, որ Թուրքիան ունի հագատրություն հայության հանդեպ, որը գուկա պատմական իր կարոզած ոճիրի, անհերքելի ոճիրի հերքումի մղում են, եւ ունի նաեւ հագատություն Հայաստանի Հանրապետության Քոյության Քոյչյանը, ես ամբողջությամբ վստահությամբ չեմ գնալ, որովհետեւ նայած երբ ինչ պարակային չէ պատված, որովհետեւ ընդհանցք մնա, չէ, բայց ունի հագատություն, այսինքն ռազմական հաշվարկներով բանով իրեն համար այո, Հայաստանը խնդիր է, որը ինքը գուզել լուծել ոչ եվրոպական միության, ոչ դասական ցեղը, ոչ եվրոպական միության, այլ բնականաբար իրեն համար փոքր իր դեսն, նաև բնակչության արմով, բանի արմով, այսինքն նորեն գսեմ, չմոռնակ շշապագազ է, եւ 2020-ին բادرազմեն իվեր իբր այդ արքելքի Արցախի վերացումեն իվեր քանի տարի անցած է Հայաստանի ներկայացիչներու ավելի բարեսական խոսք Երևակայել գարելի չէր, հակարակ անոր շարնակե պակ բայել,
ուրեմն ունի բաշները, բաշներու մասին բացալ խոսի Զանգերու Զանգեզուրի Միչանսկի եւ այլն եւ այլն։ Բանով Ադրբեջանի Ադրբեջանի պայմաններով խաղաղության ընդունում։ Հիմա ուրեմն ասի ցույց կտա, որ չէ, այդ չէ որ ա դուք մնացել եք ցեղասպանության բանի մեջ։ Հոսքան չէ դարբեր գարցիկն ասենք նորեն ես ընդհանուր երկու ընդհանրական հագարակ բևերներում ասենք խոսիմ թերևս քիչ մուրջացնեմ եւ ավելի քունավոր կներգացնեմ որպես մեծնել որ հստակ ընդհանուր ընդհանուր երևա այս հարցումից կփորձեմ բացեմ ասի երկու մոդեցումներն ա չեն ճաշնար հիմա բիդի եթե ընդունի ձեր հարցիկու մոդեցումը որն է ես թերևս այսպես 100%-անոց ճշգրիտ բանացումով բամը չգրծա դա այո որովհետեւ ճանչնալը ճիշտ այդ է ճանչնալը ծյուրին բամը չէ ադի պետք է հասկանալ ճանչնալ գնշանակի անընդհատ բրբդել անընդհատ կարդալ անընդհատ մեկնաբանել անընդհատ վերլուծել հասկանալու համար թե պատմությունը թե ներկա աշխարհակայական իրավիճակը բայց կան հստակ բաներ ցեղասպանության հերկման եւ այլնի հետ կապված եւ նաեւ Հայաստանի հանդեպ դրամատրվածության ճշնամական ըլլալու դակավին ճշնամական ըլլալու որ ակնհայտ է անջիխտելի երկշրող են եւ գիտես դու նաեւ Թուրքիա ապրեցար ես եւ քու կորձը դամ քեզիպես մարդոց կորձը ամենադժվարն է մեր ժողովրդի մեջ որովհետեւ դու նաեւ գուզես ինչ որ դեղ այս սայլը շարժի չէ դունալ թերևս առաջադար թուրք մտավորական մգա այսօր որ Անկարան ստացե որ քեզիպես կմտածե որ ի վերջո աս ժողովուրդները ցանկը գվազե բայց երբ պիտի արերեսվին հասկցա ցեղասպանություն գա վեր կա անժխտելիության խնդիր գա եւ ժխտողական այս երկու ծայրերնալ իրենց թիրկերուն մեջ անոր են եւ կարձեն ի վերջո այդ թուրքերուն է չպելու ադեն որևէ այսպես փաղատրիչ մգա որ հույս կներշնչե կամ նոր սերունդ մգա չեմ գիտեր հիմա Թուրքիո մտավորականությունը հարվածի դակ է խորքի մեջ անցնական մարտակի վրա հույս չի ես ընդդեմս ես անցնավես որը դես մարդեմ կամ սկեպտիկ մարդ այո սկեպտիկ մարդ եմ չեմ սիրեր կամ ինձ ինքս շատ չեմ ուզեր նույնիսկ թույլ տալ շատ մեծ հույսեր ունենալ ամենևս ամեն օրը արկելի բայց I'd be say որ ես հույս չի սիրեր որ հույս կա բայց անցնական մագարտակի վրա այդ դրական այդ շարժը դեսնելը փուժիչ տերևս բան ունի երկրորդ նորեն հա հույս տվող տերևս դես ասի հիմա հույս տվող Պանմունի, բայց ասի գսեմ այսպես ուտ վերացական իմաստով եւ դեսական մագարտակի վրա հույս տվող։ Սեր գուզեմ փոքսեի հույս կաչեմ նարսել, սեր գուզեմ շոշափելի, որ 10 տարի են 20 տարի են պամմիդի փոխվի, այդ իմաստով ես ուտ քաղաքական հույս երևելի չեմ դեսներ։ Բայց դեսականորեն այո, այդպեսի մարտիկ թուրքասագության մեջ այդ հույսը գտան։ Եվ այդ հույսը նաև հերույի հայտերկական է, նաև շատ ավելի մարդկային մագարտակի վրա հաճելի։ Կանադական։ Եվ ավելի համամարդկային, այսինքն որ կարելի է մարդը լալ։ Կարելի է երկու դարբեր գողմի պատկանել, բայց գտնել այդ մարդկությունը եւ լավ մարդը լավ մարդ է։ Արդար մարդը, արդար մարդը, արդար մարդը եւ գրնա դիմացդ նստիլ եւ հետդ խոսիլ եւ երբեմն նույնիսկ կեզմե ավելի խիստ կարծիք հայտնել Թուրքիո հանդեպ։ Իրենց իր բեդագանության հանդեպ։ Այդ իմաստով ես շփումներ ունեցած եմ, այո, ոչ անպայման քաղաքական կամ նույնիսկ ոչ անպայման ակադեմիական, այո, հոնաբրած ընթացքից, բայց այսպիսի մարտիկալ դեսած եմ, այնպիսի մարտիկալ դեսած եմ, այդ այո, ասինքն այդ բեկչադի հույստա, որովհետև բեկչը երբեք մոռնալ, որ այդ տեսակ մարտիկ կան բոլոր հասարակությունների մեջ։ Բայց երբ որ անցնաբես կդեսնես, անցնաբես կհարաբերես, որովհետև նորություն չէ, անցնաբես կհարաբերես, տերևս նաև ավելի հոգեբանական մագարտակի վրա օկտագար օկտագար փորձ օկտագար փորձ 2005 ներս ես Կանադա գճամպորտեի եւ Անգլիա մեջ օտագանը թուրք աղջիկ մտեսա քիչ մնաց պիտ հարցագեի վրա որովհետեւ առաջին անտիպումն էր ես մենք ինչ ես ա չեմ որնալ առաջին անտիպումը Թուրքիա հետ անալ իմսալ Անգլիա մեջ էր եւ 15-րդ էր որուն հետ վերջը շատ մներմացանք եմ, ինչի՞ մագա բազենք եւ շատ լավ մասը։ Այս բաներմը եղա, ես չեմ։ Բայց առաջին անգամ, հա, այդ բաներմը գլաս։ Այո, որը դուքա բան, ընկերային հոգեբանության են, հասարակական հոգեբանության, հավաքական հոգեբանության։ Ինչ վիճակներում է մեծնալու եւ ընկալումներու հետաքրական է։ Օրինակ պատմությունը մզդի քիշեցի, ադի գիսվիմ քանի քիչ աճի վոր գսի այդ մարդկային բանը գտնես, միտքս անի եղավ։ Ադի ամանք ասազի։
Եվ ոն Նեմրութ լերը գա։ Նեմրութ սարը պարսացա, ահակին աստիճաններով իտ պարսան, սետս մեկը գար, բայց ինքը չպարսացավ, տարեց մարդեր, գիշմը չուզեց, ես մինակս ինքնալ ելած էր, միս մինակս ելա հոն երևի ինձ մեզ ատ մի քանի հոգի գար, անու մի քանի հոգի են երկուքը տարեց զույգ մնեին նորեն, թուրք, ուրգ ես, ինչ ես, ինչ չես և այլն, ես ասի հայ, լիպանեն եմ, բայց հայ եմ, ասանք կեցավ, ինձի նայեցավ գիշմը երգար, Ասի լերան կակատին գլա, ասի չորս բոլորը բան է, այսպես կդեսնես մեկ կոմ տեպի դիկրանագեր, մյուս կոմ տեպի, ասավ եղած է, չէ, ասավ ձե ասպանությունը, եղադի չեմ որնար, եղած է, չէ, այսինքն ինքը կիդեր գոր, իսվիլ, բայց նաև հաստատումը ստանալ, որդև միշտ իր շուրջ ենգը մեր շուրջը մեր շուրջը մեր շուրջը ռադարը աշխատեցավ, այսինքն ինքը նաև իմ այս շատ կիշմը սիմբոլիզմի էր տամգոր տերևս, բայց այդ պանը գա, այսինքն քաղաքի տերևս քաղաքի մեջ շուգանը լայն կատարվում մի չարցներ, այո, մենք հասած ենք այդ վերան մագարտակին, որ մարդկային մագարտակն է տերևս, այդ փորձենք, սուր մակրված է բոլորը, և այսինքն հատուն հետո ինքը զիս տեսավ, էսսի հոն է, խարպեր տանգոմ է, կիշմը անգոմալ ագնն է, մեծ հայրս հոնգի է, և ինքը այդ մարդկային պանը գրծավ հասկնալ, և սա եղած է, չէ ճիշտ է, որ եղած է հասպանությունը, քեշ եղած է, ասը բարձ մեկ հատ պատմություն։ Հիմա խոսինք, թե ինչ գնես գիտական, որդև դու նաև ագատեմական մարդ ես, գիտեմ, որ դասախոս ես, դարձյալ պիտի վերադառնաս որոշ շրջանը, պիտի մեկնիս դեպի Միացյալ Նահանգներ, նոր հորիզոններով, բայց Երևան ինչ գնեիր այս շրջանին, դասավանդել ես այդ։ Շատ լավ, Երևան ես 17 թվականին եկա, 2017, Թուրքիային եկա, երկու տարի Թուրքիա բոլիս ապրել է հետք, երբ որ ուսումնական ուրեմն հետազոտությունս վերջացուցի դաշտային, եկա այստեղ սկսա թեզս գրել, արդեն դոկտորական, PhD, դոկտոր հրակ, դարձա 20 թվականին, 2020-ին դարձա, բայց հոս մնացի, այսին Oxford չվերադարձա, թե Oxford-ի համար գկրեի, բայց գերտայի գուկայի, հոսկե գկրեի, վերջավորջանը սկսա արդեն ոս ամերիկյան համալսարան, Հայաստանի ամերիկյան համալսարան, տասավանդել ուրեմն գեստրույք, պարտայմ, վերջը մեկ երկու անգամ երթալ եղավ ամերիկա պոստոկ և այլն, հիմնական կորձը, որում ուրակ աշխատեի և դագավին աշխատի, իմ Թուրքիո հայերու մասին իմ մեծ աշխատու, այսինքն մեծ ասելով տարիներու ուսումնասիրությունս քիրքի վերազելն է, քիրքը ընթացքի մեջ է, բայց հոս եղած ադենս մեկ երկու այլ հետազոտություններ էր, որոնց հետ կապված որոշ հրապարակումներ ալրած եմ, մեկ հատը ուրեմն հետ պատերազմյան շրջանին Թուրքիո և թուրքերու հանդեպ Հայաստանի մեջ ընկալումներու վերաբերյալ էր, մույսը, որ մասին քիչ մտերևս ավելի գուզեի խոսիլ, որովհետև դագավին չեմ հրապարակած այդ մասին և շատ չեմ ախոսած, նորեն գապ ունի Թուրքիո հայերու հետ, բայց այս անգամ, քանի որ հոս եմ ասի արիթեն օգտվիմ և ժամանակը օգտագործեմ և ուսումնասիրեմ, գտնեմ հանդիպիմ և ուսումնասիրեմ այն քիչ տիվով թուրքիացի հայերը, բոլսահայ կամ ոչ, որ դե մեջերնին կամ մալաթիացի և այլն, այո, որ եկած են Հայաստան հաստատված են, ուրեմն հետաքրքրվիմ և կհարցնեմ իրենց պատմության մասին, թե ինչու եկած են Հայաստան, տեղափոխված են, ցկած են ամեն ինչ, բոլիս ցկած, այո, պետք է ասեմ, մեծ տվով մարդոց մասին չէ խոսքը, որովհետև փոքր տիվ է, 1000 չի հասնի իրենց տվյալներով, այո, համայնքս էլ նա դժվար է, որովհետև այնպես չէ, որ համայնքային կյանք ունին, ունին մեկ երկու այսպես հանդիպման, այո, հանդիպման վայրեր, օջախներ, վայրերը մեկ-մեկ կկոյանան, չկոյանան, հետո օրինակի համար բանը բացվեցավ, մեկ երկու ճաշակը, ճաշակը դիմացավ, հոն երբեմն իրենց մեկ ոմանք կավակ, հիմա չկա, պակվեցավ, ճաշարանի, բոլսո մեջ գտնվող ճաշի մեկ թևն էր այստեղ, ուրեմն նյութս վերջին հետազոտությանս նյութը իրենք են, և հետաքրությունս թերևս մղված է կամ գսնվի այն հարցում են, թե ինչն է, որ այս մարդոց մղած է կալ Հայաստան, հատկապես դեսնելով իրենց ընդհանրապես բոլսո մեջ, քանի որ ես նախ բոլիս սրած եմ իմ հետազոտությունս, ընդհանրապես բոլսո հայության և Հայաստանի Թուրքիո հայության մեջ Հայաստանի Հանրապետության հանդեպ վերաբերմունքը, ընկալումը, մոտեցումը բավական զգալիորեն երևելուն դարբեր է այլ սպյուրքյան համայնքներու մեջ եղած վերաբերմունքեն։ Այսինքն պիտի չզարմանաս, եթե բոլսո մեջ
հոսահայմը քեզիս է հայաստանը ինչ հայրենիքս հայաստանը հավելությունը մեր հետ ինչ կապ ունի օքեյ լավ է որ գա մեր մայրենիքն է շատ շատ բայց մենք նախ ոչ քաղաքացի ենք ոչ ալ երբեք կոն եղած ենք մեր նախնինն ալ ոչ են եղած չենք գիտեր հա չենք գիտեր չենք ակացած իրական շունը գուզես չենք հետաքրքրված ասես ասվիսի մոդեցում գա որ ուրիշ տեղերա գտնես բայց պես դասական բադասխանը որ գիտի ստանա իր Բեյրութ Հալեբ Փարիզ եւ այլն այդպես մի դիչլար մի դիլար վայ հայաստանն հայաստանն մեր հայրենիքը մույսը բատմական հայրենիք է գիտես ասես անգախացում են այդ Հայաստանը ավելի եղավ փոխարինելու այդ պատմական հայրենիքի դերը ծուց։ Այ հատկապես նոր ծերունին համար որ պետք ուներ այդ նոր ավելի իրական գրվանին, քանի որ նախինը արդեն 2-3 ծերունդ այն թիմ մնացած էր, այո մեր պատմականն է, բայց ոչ տեսած եմ, ոչ հայրս ոն զնած է, շատ-շատ մեծ մայրս։ Այ ինչտեր ոսա հայրը Թուրքիացի հայրը համար պատմական հայրենիքի հետ կապը շատ ավելի օրգանական ծևով մնացած է։ Քանի որ իրենք ճիշտ է Մալաթիա նախ մեկ մասը դեռ հոնգաբրի այսինքն Մալաթիա դիքրանագեր ծասուն աբրող հայր այսօր շատ քիչ տիվով կան բայց բոլսո բոլիս եղած բոլսահայության ժամանակակից բոլսահայության մեծ մասին մեծ մասը այսօր այդ հին բոլսահայրը չեն հին կոստանտնու բոլսեցիները չեն կան այդ տեսակները շատ քիչ են քիչ մնացած են անոնք ավելի շուտ ավելի վաղ քացած են դեպի Ամերիկա, Կանադա, Եվրոպա, որը պայմաններ ունեցած են։ Իրենց դեղը եկած են լեսնելու Կավարի, Կավար մնացած հայերը։ Ամենից վրա մարտիկ շատ մեծ մասը մարտուց, որոնց ես ոն հանդիպած եմ երդասարտներու թեկուզ, իրենց ծնողները բոլիս չեն զնաց։ Զնաց են Գեսարիա, Սեպաստիա, եւ այլն, Սասուն, մարտ ես ասեմ նույնիսկ որ հոմ մեծած է, Սասուն մեծած է, վերջս ենք 30 տարեկանին եւ այլն ցկած են իրենց քյուղի եւ եկած են։ Հիմա իրենց համար այդ պատմական հայրենիքը ոչ պատմական չէ, այսինքն ինքը հոն զնաց է, հոն մեծած է։ Այդ առումով Հայաստանի Հանրապետության այդ փոխարինիչ թերը կամ լցոնիչ թերը նաև չէ եղած։ Մուս կողմը աշուշ կա քաղաքական իրավիճակը, որ դասնամյակներու ընթացքին Թուրքիո Հանրապետությունը այսպես ամեն ինչ ըրած է, որ դեղի մնացած հայերը առնչություն եւ գաբվազություն եւ նաեւ ինքնութենական գաբվազություն չունենան դեպի սովետական Հայաստան, որ նաև պահպադերազմի ընթացքին ալ դժնամի գողներ, երկաթե վարակույր եւ այլն եւ այլն, վրան ծիրանոր ընդհանրապես հայկականության շուրջ եղած մեծ ճնշումը Թուրքիո մեջ եւ տաբուները, այսինքն երբ մարդ հայը լալը գործե բահել, միշտ փորձած է բահել դասնամյակներու ընթացքին, ալուր մնաց Հայաստանի հետ կապը, այն իրավիճակի մեջ, որ միշտ ցուն դիտված ես որպես հավանական դավաճան Թուրք պետության հավանական մեջքեն զառնող, ցուն եթե ասես իմ հայրենիքս ուրիշտեղ է, Հայաստանի Հանրապետությունն է կամ Սովետական Հայաստանն է, գրկնագից է ողբերի։ Հա, ես լսած եմ պատմություններ, որոնք օրինակ Վակով քյուղի մեջ ոստիկանադուն դարվող մարդ այն պատճառով, որ իր դունեն գտնված է Սովետական Հայաստանի հանրակիտարան կամ Սովետական Հայաստանեն կասետ, ռադիո, քեշ տարիներուն 80-ական զինվորական կուդետային վերջ մարտիկ իրենց Հայաստանին Սովետական Հայաստանեն բերած կասետները, կարդեսները, եթե ունեին ցևով մեգած, այրած, վարած կամ բահած են։ Այդ տաբունը աղած է։ Հիմա այս ամենուն ի հագատրություն այնուամենայնիվ կան ոսահայեր, կան Թուրքիո հայեր, որոնք կուքան եկած են Հայաստան եւ այստեղ բնակություն հաստատած են։ Այս հարցումն է, որ ինձ շատ է դակերկրած է, որ լավ ինչպես, ինչու, ինչ տարբեր է, ինչ տեսակ մարդիկ են, ասենք, ինչ տեսակ նկարակիր չէ, այլ հետաքից ունեցող մարդիկ են, որոնք մղված են եւ ինչու եկած են Հայաստան։ Եվ ինչ է պատասխանը։ Դարբեր պատասխաններ կան, նախ պետք է ասեմ, որ այլազանություն կա, այսինքն կան դարբեր սերունդներ։ Միանշանակ չէ։ Միանշանակ չէ։ Գտնամ երկու ընդհանրացումն էլ եւ երկու բանս էլ։ Կան դարբեր սերունդի մարտիկ, կան երդասարտներու մեջ կա նոր շարժում քիչմա, որ համասարան գուկանոս, ուսանելու գուկան։ Նաեւ ամերիկյան համասարան, ուր ես դասավանդազեմ եւ իրենք ունեցած են որպես ուսանողներ։ Մա ասոնց բարակային, ասում մեկ մասին բարակային, տեղափոխվելը նույնը չէ, ինչ որ ուրիշներու բարակային է, այն առումով, որ անպայման վերջնական չէ։ Վերադառնանք մեր առաջին նյութին, թերևս քաղաք է, քաղաք 10 տարի են ավելի չմնալու վահե օշագանի։ Բանին, իրենց մեջ ոմանց մոտ կոնե այդ բանը գա, այսինքն որ այնպես չէ, որ ես եկած եմ վերջնական օրեն հոս մնալու համար։ Ավելի, բայց ավակ սերունդ մգա, ասենք 50-60 տարեկան մարդիկ, որոնք եկած են եւ մշտական բնակություն հաստատած են։ Հիմա դարբեր մղիչ ուժեր կան,
բայց հետաքրքրականը ան է որ զգալին զգալի է այն որ հոնգե դուրս գալու մղումը նկատելի է այսինքն թերևս ավելի քան հայաստանի քաշողականությունը Թուրքիո վանողականությունը մասին քարգեմ առաջ ելենք երտանք ածևով այո եւ հոնալ այլազանություն գա այսինքն դարբեր մագարտակներ կան եթե հարցնեմ 2016-7-8-ին եկածներում մասին ավելի երդասարտնորեն Թուրքիո ժամանակագից դնդեսական դակնաբի իր թերը ունի ընդհանրապես Թուրքիո բավական խառն վիճակը 16-ին դես զինվորական հեղաշեշման փորձ բայթումներ իսլամական պետություն եւ այլն վատարացող իրավիճակ իր թերը ունի ավելի հինեն եգոներում մեջ հատկապես հայ լալու պատճառով դուրս դրված լալու այս վիճակը կա որ չեգողներում մեջ է գա այսինքն այնպես չէ որ ան բոլորը որ հոն գմնան ուրախ են երջանի որպես հայ հոն ամբողջովին այսպես հանկիստ կսկան հա դերևս հալ իրենք ադալ գործեն ցույց տալ հաջախ օրինակի մեր բադաձե որ օ մենք ոս շատ լավ ենք անիա անի հագաստեցություններն մեգն է որ նաև կապված է նոր միշտ բեդուչան աչքին հետ որ հանգած չփոխեք հանգած ցայնելի չել այո հիմա ես ասի սկսուչամ կսեմ քանի որ գիտեմ բոսահայր երբեմն գրնան նեղանալ եւ իրավացի օրեն որ պետք չի այնպեսի որովհետեւ ես գիտեմ ես գարդայդին բայց ես գիտեմ ցալկերը անորմալ պետք է քիչ մփանամ դերևս ընդունտիրներուն համար հանուն արտահայտչան ասեմ որ այնպես չէ որ շոկոլադը չէ Թուրքիա ադիմե կոմեն բայց այնալ չէ որ իրենք կսեն աջախը մի գարձեք որ թանակները հանտաշունները հանած ամեն օր մեր իդեվեն գվազեն ցին այնպես չէ որ մենք սարսափած վիճակի մենք սարս չերևացող տանակը գա հա իրենք գիտեմ որ թաղին զայրը գրնա մեկ անկան զգուշնայլ իրեն որ հաջորդ ես տարբեր մարտոցներ լսած եմ որ մեր ջամբուկները միշտ պատրաստ են որովհետև չես գիտեր երբ նորեն ինչ կլինի բայց նորեն հոսալ այսինքն մարտի մարտ կդարբերի մարտ կա որ մերված է թուրքական ազգայնականության մեջ հա մտածել է մտածե եւ ինքը ինքը լրիվ բանը զինվորը գսկալ գարմիր տրոշներով այո կա չնայած եթե օրը կա գրնա ինքնալ թերևս դուրս դրվին ինչպես որ եղած է պատմության մեջ ալ դարբեր ժամանակներ կամ ինքնալ գրնա պոգրոմի մեզ օհերտա այսինքն այդ ալգա այսինքն այդտեղ ընդունված չլալու բանը որպես հայ ինքզինքը ընդունված լալու դերիմը բնդրդուք եմ մղվելով Հայաստան գալու ցկտումն ալգա նորեն չեմ ընդանասը չեմ ասեր որ բոլոր եգողները անպայման այդ բանով եկած են կան դարբեր բաներ այսինքն գա նաև դնդեսական ի փնականաբար որևէ մարդ չի դերապոխվի առանց դնդեսական հաշվարկներու, պատճառներու, պայմաններու, հա, գրնա, այսինքն մեգուն բարակային հոն կորձը կոչված լալ եւ միշտ մեջը միտքը եղած լալ, այս արդյոք Հայաստան ավելի լավ պիտի լարը եւ եկած լալ, ուրիշը գրնա հոն ռիսկ առած լալ, կորձը ցկած եկած, ուրիշը ուսում առնելու եկած լալ, բայց հետաքրքրականը անի որ այս դան կամ հավանական դան դունսելով չեմ ասել որ հոն դուն չեն համարեր, բայց իրենց մեջ ոմանք օրինակի համար գսեն, մենք ես հոն ինչքան ալ դուն համարեմ, ինձի չեն ցկեր որ ես հոն ինքսինքս դան սկամ եւ ասի քեզի սածը այո անշուշտ ասի դեր թեթևն է ուրեմն հոնգե հոսկալու մեջ միշտ նույնիսկ եթե առաջնային բաժարը չէ դեղապոխման գրեթե միշտ գալի է նկատել այդ փնդերդուկու կամ հույսը ընդունված եւ բոլորովին իր պատկանելությունը նաեւ ընդունված դեղը հասնելուն մահենդակրական գողման է որ եգողներն ոչ քիչերը Տերևս նույն շատերը դժբախտաբար գսկան որ հոսալ իրենց գազազին չափ չեն ընդունվիր։ Օսկու կա իրենց թրկական կամ Թուրքիա-սիական ինքնության շերտը, որ իրենք դուրս կտնեն Հայաստանյան հասարակության։ Եվ իրենք գվրտովին բնականաբար։ Այսինքն կրկնայի Թուրք ես այդպես։ Այո, եթե օղլու ես օրինակի համար։ Դու ով ես։ Մեգա մարտ մեգա անուն չեմ զերդալ։ Սա հոն առաջին անունս խնդիր էր, որովհետև հայկական անուն էր։ Հոս մագանունս ազգանունս խնդիր է որովհետև օղլու է։ Ամեն ստիպված եղած է ինքը իր զավգին փոխել։ Երտալու օղլուն յանի փոխել որպես դբրոցի մեջ զավգի հանդեպ դղամը որը հոս ծնած է, հոս մեծած է, մայրը դեղացի հին հայաստանցի է։ Հայրնալ չի փոխել։ Հայրնալ բոլիսը ցկած, Թուրքիան ցկած հոս եղած է ամբողջովին այս բարակային այդ մղումներով իմ դունս, իմ լեզվիս տունը գտնելու մոմենտը։ Այո։ Բայց իր դրան իր զավակը գտեսնե որ որպես թուրք որպես թուրք ուրեմն մեկ դիգիտալ վիտա դասարանի մեջ
այս պախումները, այս հարաբերություններն է։ Մեր Լիբանանը հայերու բարակային ական, շուշտ ոչ ատկանշ է շտված, մենք ալ ուրիշ կարգի կաղակացի ենք Լիբանան, հոսալ կիչմը ասանք հետ աղբարյան, պոստ աղբարյան վիճակին։ Թե հոս այլ, որդև հոս այլ ագարդերկական։ Սուրիո այս պադերազմեն ետ կալ ուրիշ չեշ տերեղան ոս տրագան իմաստով որ։ Թի վշացավ նոր աղպարներ տերևս։ Չիշտ է։ Կիչ առաջ off the record երբ որ գխոսենք, սիր առաջվա բանը չունինք, իսկաբես այդ խանդավարությունը, երանդը չունինք, ասիկա հավակական բան մնե, խնդիր մնե հիմա հրակ, ու ինչպես դուրս պիտի կանգ այս, որ կան գրնադևել, բադասխան չունիս, բայց ինչ, կգարձեմ ժամանակը իր պուժիչ կամ ամոքիչ տերը գունենա, անշուշտ երկու դարի առաջ ավելի թուն թե ինչ է, այո, բնականապար, եւ նաեւ այդ ժամանակի ընթացքին նոր տերևս բնդերդուկներ է, որ պիտի ելան, նոր ուղղություն, նոր ճամփա, նոր իմաստավորում գտնելու համար, այս հավաքական գոյության, հիմա մեզի բոլորս բոլոր ընտանապես կարծինեն ինչ ա լինելու վաղը, ես քեզի բախմջիի թեր պիտի չտամ, բայց ընտանապես ինչ շեշ տեր գտես Հայաստանի շուրջ խմորումները, որտեվ կարծես խաղը մեզ մե ալ վեր է, ինչ որ մեզ մե վեր է, ագնհայդորեն, անորամար նաև երկու կամ քիչ աշվա թեմային միամիտ են այն մոդեցումները, որ մենք եթե ուզենք, մեզ մեկ աղխված է Թուրքիոյի հետ հարաբերությունները գշտկենք, չէ, ագնհայդորեն շատ ավելի վեր է, ինչ պիտի լան սազիտ պես կուշակ չեմ, չեմ գրնարսել, բայց գրնամ ասել, որ ամեն ինչ կսպասեմ իրականության մեջ, որտեղ ագնհայդորեն շատ շատ վարվերուն ժամանակներ են դարազաշրջանի մեջ, լայն դարազաշրջանի մեջ, միջին արևելք կեն մինչև արձիս արդեն նույն շղթային իրար շատ մոտ երկու օղակներն են, նույն խաղացողները հոս և հոն իրար թեմ կպայքարին, և մենք հոս ինչ կրնալ ալ տշպախտապար կարելի չէ ասել, իսկ ինչքան պատրաստ ենք մենք այդ եկող հավանական ալիքը թիմակրավելու, ասի քիչ առաջ, որ ես որը դես մարդ եմ, բայց գուսամ որ կվերաբրինք և վերջը ավելի խաղաղ ապեր կհասնինք նորեն և գունենանք վերազինվելու, ամեն իմաստով վերազինվելու և վերաշնչելու այդ ժամանակը, որ այս անգամ գուսամ ավելի լավ կգործածենք, որովհետև հիմնական մեր հավաքական սխալները մեգաներ, որ այդ 90-ականներին ցերկերված անկախությունը շատ արումներով պաստասի վատնածենք։ Յուղ վարեցինք։ Այո։ Կարդ լավ էր վերաբրում, ոտով պիտի ավարդեն հրակ չնայց տեր արդյումներ ու մեի, բայց կարդում ոտ պավարան է այսկանը։ Մեր ագնդիրներն ինչ ասեմ, որ անգերծ խոսեցանք, հյուրս հրակ պապազյանն էր, երթորեն հետևիլ մեր եթերներում տարածել, լայք մսեղմել, մեկնաբանությունը տողել, կննատադել, պասիվ չմունան, և անշուշտ շնորհակալություն, շնորհակալության մեծ խոսք Կարլոս Ֆիլբենգյան հիմնադրության հայկական բաժանմունքին, առանց որում շոշափելի նեցուին անգարելի բիլար այս եթերը կազմակերպել։ Բարին ձեզ։